Boşluğu sağmutları cahat etsin. Eke cova vuracağım eke. Հրամանով է քանդում ես տարածքը։ Ո՞վ է տվել այդ հրամանը, որ այս տարածքը քանդեն, հարց եմ տալի ձեզ։ Խնդրում ենք Տարոն Մարկարյանին։ Մի քիչ չէ, միաձ նստեմ, էլի երախու հետ, միաձ նկար, որ այսենց նստած մեր գլխին տունը քանդել է։ Խնդրում եմ, այն մարդն է հրամանը տվեց, ասեց, ոչ մի դեպքում չի կսի կանգնելու։ Ասում եմ մի հատ Տարոն Մարգարյանը թող ասի, էս ինչ է, մի հատ ձեր շեֆերից, էլի։ Ու ամենակարևորը, որ ասում են Տարոն Մարգարյանն է հրամայել տարի 8 ամսեկաներին, այո, թույլ է տալիս, քան թույլ է տալիս։ Ես սարսափ եմ։ Իրանք են թույլ տալիս, որ մենք տունը նստած մեր գլխին այս շինությունը քանդեն։ Երեխու հետ խնդրեմ նայեք, պապիկը գործից եկել այս վիճակով, իրա ձեռքերով աշխարհը սա։ Խնդրում եմ։ Ինչի համար էս, ինչ եմ ես համավճաներ եմ վճարում, ինչ եմ անում, որ գան տունը քանդեն, հողի վրա է այս երեխեն ապրում, տարի 8 ամսեկան, գան քանդեն վրեն, անխիղճ ջերի նման թուրքից վերան։ Ես տերես դուք չեմ գալու, մինչև հացադուլ եմ հայտարարելու, մինչև դրական պատասխան ստանամ, այս ամենը վերականգնելու համար, ինձ իմ երեխեքին ապահովել, խնդրում եմ, ընթացք տվեք ես գործին, պարոն Մարգարյան, Սերժ Սարգսյան, դիմում եմ ձեզ խնդրանքով, խնդրում եմ, ես հացադուլ եմ հայտարարում, և այստեղ եմ գիշերելու, առանց ջուր և հաց խմել ուտելու։ Սպասելու եմ այնքան ժամանակ, մինչև դրական պատասխան ստանամ ձեզանից։ Խնդրում եմ ձեզ։ Ձեր անուններով։ Ձեր գութը շարժվի, որ ձեր մեզի օգնեք։ Այս իրանց անունը օգտագործելով է։ Ձեր անունը օգտագործել են մեզի քանդել են։ Մեր ընտանիքը մեզ շինարարմանն է, երեխան մեջը այս շինարարությունը քանդեն։ Խնդրում եմ։ Աստեղից դուրս չեմ գալիս ես, հացադուլ եմ հայտարարում, այս տարածքը հատկացնեն իմ երեխեքին, ապահովեն, խնդրում եմ, ինչ որ քանդել են, վնասել են, վերականգնեն։ Անապահով մարդուն տանիք են տալիս, օգնում են, տանիք կառուցեն, ոչ թե քանդեն, մենք օթելներ չենք սարքում, անառակալոցներ չենք սարքում, վիլաներ չենք սարքում, ընդհանրապես սարք ենք ուզում նորաստեղ տանիքի համար։ Անպայ
պայման, կգա քուրջ մեզ կնկարահանեք։ Մենք մնալենք այս քանդված պատերի մեջ։ Ձեզ խոստանում եմ, ու դուք ներկա կգտնվեք։ Մենք պատրաստ ենք շինարարության համար վճարել։ Մենք սա անօրինական չենք արել։ Մենք սանից առաջ ենք դիմումներ հայտնել, բայց ոչ ոք դրան բանի տեղ չի դրել։ Դե հիմա էդի կպարզենք ամեն ինչը, եղա՞ս, ու էդ հարցեն լուծում կտակ։ Անշնչացած մարմինը ստեղ է գտնելու, իմ երեխեքին օգնելու համար, իմ անշնչացած մարմինը, ինչ որ քանդել եք, վերականգնելու եք և տակ իմ երեխեքին։ Մենք օրինական փաստաթղթեր հանենք նոր։ Մենք օրինական փաստաթղթերի դիմել ենք, բայց ոչ ոք դիմել է տային նոր բառը։ Բայց ինչ ենք տալի, թափերի մոտ մոտենա։ Ինչ է փոխություն, մենք օրինակ ունենք Սեփականաշնորին, ոչ ոք չեք թողում։ Այս մարդ, այս հեռախոսով խոսող մարդ, ասա մեկը քանդվել է, չի մանաս դու էսի այդտեղ կապրես։ Այդտեղ չես գտեք, էլ էս ստեյ կենտրոն։ Ասում ա գնա բանի Չարբախի մոծականոցը։ Աստեմ մի ուրիշը մի բան 18 հարգանի վիլայա կառուցելու։ Այդ էս բան են ասել մեզ։ Ամեն անգամ վախենա կամերայի դեմքում դեմը հայտնվելու։ Դա էս թախմը, հերախոսը դնում ականջին ու վազում ա։ Տեղաշորը շփվում է, նկարեք։ Տեղաշորը շփվում է, էլեքո է դուս, լե նայեք։ Գևոր էսոմատ, այսենց էս վիճակով նկարի։ Նկարեք։ Շունել ասում, շունել ասում, ի՞նչ ա կատարում։ Տունը քանդում։ Դա տարած։ Բարուտի։ Տուն քանդող են, ինչ որ մեկի անուն են ու օգտագործում իր հրամանն է, բա ինչ ինքը չի զանգում ասի։ Երկու րոպե ժամանակ չունի, այդքան զբաղված, հա՞։ Զանգի ասի իմ հրամանն է։ Չի անելու։ Ասի, եթե քանդվի են, մի բան փոքրեն գրի։ Չեք անելու, այս հարցին լուծում ա տրվելու, ես հավատում եմ։ Ինչու՞ ենք ձեզ։ Ասել արի օրը։ Հայանը ձեզ Սարգսյանը։ Իրան մինչ են քանդում։ Նկարի։ Հրապարակի մեջ տեղը տուն։ Նկարի։ Հենց նայի, ո՞նց է մտքում։ Եթե սա շառնակվի տեխնիկան մտելու։ Ապեր ո՞նց։ Ես ես անաստված, ես զրակ դուրքի տեղում եմ, դուրքի տվել ացել է։ Փողեք։ Ես հաճի լուծում եմ ցանկ։ Զամորը բրծամ, բայց մի հատ զանգեք, ձեր տնօրինությունների նորը բրծամ։ Ինչի՞ չեք զանգում։ Շուտ արեք։ Ասեք սրան նորմալ 16-40-ը։ 16-40-ը մեջ 7 հոգով ապրել է։ Լսի, ճիշտ է, ես ասեմ, սա նոր բան, ահա, ճիշտ է։ Հնարավորություն չկա բանանից էս էլ։ Սաղոմը սիրալու քրիստոնեական ուսումը։ Ասի սկսենք Սաթեն ներ հնարավորության սահմանին։ Հետո սկսենք բան անել, ես չեմ հրաժարվում, ասեմ, լուծում ա, ի՞նչ ա, ես ուղղակի տեղերը ու ձևերը կարծի չգիտեմ։ Ինձ գնացել է, շաբաթի տարին գնում, քաղաքապետարին չի կարող բան անել, մարտենա, որ ինչ-որ մի բան իմանում ասում։ Չգիտեմ ով ա օրինական ասում, մետ էլ չգիտեմ։ Քանդումները գիտեմ, լիքը, լիքը լսվել է։ Հայ ես ասի բանանեմ ու գնանք բանան տեղյակ բահենք։ Իրանք եկել էին, ես երկու շաբաթի պետք է գնայի, որոշել եմ երկու շաբաթի գնայի, իրանք շաբաթ օրը եկել էին ու շաբաթ օրը ինձ զանգել են հեռախոսով, ես գնացել եմ անուն։ Գնացել եմ, ասել եմ, սենց բան եմ ուզում անեմ, սպասեք բանը, կամ ուղուսը տվեք, ուր եմ գնալու, ինչ եմ անելու, ում եմ դինելու, ինչի համար, ինչ եմ ուտելու։ Չէ, դա քաղաքական է, դա քաղաքական է։ Չգիտեմ, չեն ասում այդ համը դա։